Als der Statthalter von Kütahya 1915 den Befehl zur Verschleppung der armenischen Bevölkerung in seinem Bezirk empfing, gab er öffentlich bekannt. Գերմանիան այո կարող էր արգելակել հայոց ցեղասպանությունը։ Ազգությամբ թուրք պատգամավոր կանաչների կուսակցության նախագահ Ջեմ Օզդեմիրը Բունդեստագի ելույթում հղում է կատարում մի զեկույցի, որը հրատարակել էր ցեղասպանագիտության ու հայագիտության համաշխարային կարևորագույն կենտրոններից մեկը։ Զորյան ինստիտուտը հավաքում, խնամքով դասավորում ու գիտական աշխարհ է բաց թողնում հայոց ցեղասպանության վերաբերյալ ցանկացած փաստաթուղթ, վկայություն, հետազոտություն կամ ակնարկ։ Գերմանացի հայտնի պատմաբան, իրավապաշտպան Վոլֆգանգ և Ինգրիդ Գուստզուիքը երկրի արտգործնախարարության արխիվում 11 տարի մաքրել է 100-ամյա թղթապանակների փոշին, ուսումնասիրել ցեղասպանության տարիներին նախարարության նամակագրությունը Կոստանդնուպոլսում, Բուխարեստում և այլ մայրաքաղաքներում Բեռլինի դիվանագետների ու դեսպանների հետ։ Գերմանիան գրնար թեգուզ կանգնեցնել է ցեղասպանությունը։ Իրենց գրավորական գեցվածքը արդեն մեղսագիտ կդարձնել Թուրքիո։ Ցեղասպանությունների բազմաշերտ ու բարդ թեման Զորյանում հետաքրքիր մեթոդաբանությամբ են դասավանդում, ոչ թե կացնային, գրեթե ոչինչ չտվող 4-8 ցամաք դասախոսություններ, այլ գիտելիքի յուրացման համար անհրաժեշտ միջավայրի ապահովում։ Ամեն տարի կրթաթոշակ են հատկացում 25 աշակերտի, 4-ը պարտադիր Թուրքիայից, 4-5-ն էլ Հայաստանից։ Երեխաները միասին ապրում են նույն հարակացարանում, առավոտյան ժամը 8-ից մինչև երեկոյան 5-ը լսում են դասախոսություններ նույն դասարաններում, դասերից հետո էլ մասնակցում քննարկումների ու զանազան միջոցառումների, դարձյալ միասին։ Ուրեմն երբ քննան սկիզբը առաջին նախ ճշտամական հատկացված կունի, իսկ 15 օր 20 օր վերջ, երբ որ 69 ժամ 10-ները վերջ, կբլլվին իրար ու կփաթվին, որպես մարդիկ ցույց կհնարան։ Այս աշակերտներ են մոտ 24-25 թուրք աշակերտներ են, 11-ը իրենց PhD thesis-ը հայկական ցեղասպանության մասին արդեն քրած։ 500 շրջանավարտ 18 տարում, նրանցից 70-ը 32 երկրի առաջատար համալսարանի պրոֆեսոր է և դասավանդում է հայոց ցեղասպանության ու էթնիկ զտումների կուրսեր։ Զորյանին սպասեք շուտով նաև Երևանում, որպես ուղեղային կենտրոն կամ, ինչպես ընդունված է ասել, think tank։ Մեր այսօրվա երեխան պետք չէ սովորի ցեղասպանություն, թե մենք ճշտամի մեջ չարտեց, բայց պետք է սովորի ինչու չարտեց, ինչ էր պատճառները, որ չարտ տեղի ունեցավ։ Արդյոք այդ պատճառները այսօր քոյություն ունին։ Եթե քոյություն ունի, մենք ինչ տեսակի թիրքավորոշում պետք է ունենանք, պատրաստություն ունենանք որպես ժողովուրդ, որպես ազգ։ Ցեղասպանագիտության հայտնի կենտրոնը գործակցում է Թուրքիայում գործող մարդու իրավունքների պաշտպանության ամենահզոր շարժումների ու կազմակերպությունների հետ, որոնց անդամները ժողովրդավարական հորջորջվող այդ երկրում շարունակում են խոսել արդարության ու հայոց ցեղասպանության մասին ճաղերի հետևում։ Աշխատանքը պետք է շարունակի հոս հայրենի հողի վրա։ Աբրամ Գասպարյան, Էդգար Դավթյան, Լուրեր։